Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ցես, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամեն կտալ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր շատ կարեւոր նյութիմը մասին ցեզ պիտի խոսիմ։ Աստուծո խոսքն է, որ գսե. Այս պատճառով այրը պիտի ցկե իր հայրն ու մայրը եւ իր գնոջ միանա եւ երկուքը մեկ մարմին պիտի ելան։ Այս խոսքը գտնվի Ձննդոց կրկի երկրորդ գլխու 24-րդ համարի մեջ, ինչպես նաեւ նույն այս խոսքը Տեր Հիսուս կգրտնե Մատթեոսի ավետարանի 19-րդ գլխու 5-րդ համարի մեջ։ Ինչու այս նյութի մասին ուզեմ ցեզի խոսել։ Քանի մը պատճառներ կան։ Դարիներ առաջ, երբ բսակներու կմասնակցեի, դեսա, որ քահանամը, դեր հայրմը, սուր բսակի ժամանակ, երբ ավետարանի ընթերցումի ժամանակը հասավ, այս դողը փախծուց չգարտած։ Առաջին անգամ գարձեցի, որ շվարեցավ ամուսնացնող դեր հայրը, եւ հաջորդ դողը անցավ։ Բայց երբ նույն եկեղեցվո մեջ տեսա, որ այդ նույն գրոնավորը ամեն սուր բսակի ընթացքին այդ դողը սկսավ փախցնել, նույնիսկ աղոտքի մեջ են զայն զանց ընել, խստիվ հանդիմանեցի եւ ասի, ինչ է պատճառը, որ Աստուծո խոսքը կփախցնես, կգրճատես, իր ինքզին արդարացնելու պատճառը հետեւյալն էր, որ այս խոսքը շատ մարդոց կքայտաղեցնե, որպեսզի չքայտաղին, ես ալ այդ խոսքը չեմ գարտար։ Ես ալ խստիվ հանդիմանեցի զինգսելով, որ փոխանակ դու այդ խոսքը չգարտաս, որովհետև Հիսուսը ասա, որ ով որ իմ խոսքես նշանախեցմը, բզդիկիցմը բացեցնե, Աստուծո արքայության մեջ փոքր պիտի գոչվի, փոխանակ դու բացեցնելու Աստուծո խոսքը ըստ գամս լաբիելավորտուն խորհրդադվությունն է իր, կանսելինգն է իր, եւ այ թե այդ զույգին բացադրե իր, թե նաեւ ծնողներուն։ Երկրորդ պատճառը, երկու շաբաթներ առաջ բադամամբ եկեղեցի եւ բսագի մը ներկա եղա, երբ գրոնավորը, ուրիշ գրոնավորը այս խոսքը ընթերցեց, հարսը այդպես գողմնակի գեցա, ժպիտով, լայն ժպիտով պեսային նայեցավ, այսինքն ասել ուզեց, հասկացավ, պիտի ցկես հայրդ ու մայրդ, Եդևես պիտի կաս։ Սրդիս շատ ձանր նստավ այդ մեկը։ Եվ երրորդ պատճառը, իմ հարազատներես, հոգևոր քույրերես մեկը խնդրեց, որ այս նախատասության իմաստը բացադրեմ, անոր համար ուզեմ սիրելներ ձեզի հետ բաժնել աստվածաշունչի ճշմարտությունը եւ բարձել, թե Աստված ինչ ասել գուզե։ Գիտենք, որ երբ Աստված ամեն ինչ ստեղծեց, վերջավորության իր պատկերին ու նմանության համաձայն մարդը ստեղծեց, հողեն, Ադամը ստեղծեց, այր մարդը, ու ապա Աստված անոր ռնքունքներեն շունչ փչեց, գենտանության շունչ, ու մարդը սկսավ ապրիլ։ Եվ Աստված դեսա, որ Ադամը մինակ է, գգարտանք Ձննդոց կրկի երկրորդ գլխուն մեջ, գգարտանք ձեզի 18-րդ համարեն, նայեցեք ինչ կսվի։ Դեր Աստված ասա, աղետ չէ, որ Ադամ մինակ ըլա, անոր օգնագամը իրեն հարմար դամ։ Եվ ինչ ըրավ Աստված, Դեր Աստված դաշտին բոլոր կազաններն ու երկնքի բոլոր թռչունները հողեն շինեց եւ Ադամին առջև բերավ, որպեսզի տեսնե, թե անոնց ինչ անուն պիտի տնե։
Ատամ ինչ անուն որ դրավ շնչավոր գենտանիի այն եղավ անոր անունը։ Ինչ որ Ատամ անունով գոչեց գենտանները, այդ անունով այսօր ջան ծված են։ Ատամ բոլոր անասուններուն ու երկնքի թռչուններուն եւ դաշտի բոլոր գազաններուն անուններ դրավ։ Բայց Ատամին հարմար օկնագամը չգտնվեցավ։ Ոյ մե գենտանի հարմար օկնականը չեր Ատամին։ Ինչ որ ուրեմն եւ դեր Աստված խորունքում մը բերավ Ատամին վրա ու անիգա քնացավ։ Անոր գողի ոսկորներեն մեկը արավ Աստված, Ատամի գողի ոսկորները մեկ արավ ու անոր դեղը միս լեցուց։ Դեր Աստված Ատամեն արած գողին ոսկորը գին շինեց ու զանիգա Ատամին բերավ։ Ուրեմն գինը հողեն չէ ստեղծված։ Գինը մարդու գողեն ստեղծված է։ Գողեն, գողի ոսկորեն, ոչ թե ոտքի ոսկորեն, որպեսզի գինը մարդու ոտքին տակ չլար, ավելի սորատաշ չլար, ոչ թե ուսի ոսկորեն, որպեսզի գինը մարդուն գլխուն վրա չլար, այլ գողոսկրեն, հավասար բաժինեն, որպեսզի այն ու գին Աստուծո թիմած հավասար ըլլան։ Եվ որքան քեղեցիկ է մեր լեզվի մեջ, որ մենք մեր զույգը կգոչենք գողագից, նույն գողեն ստեղծված։ Եվ երբ ուրեմն ստեղծվեցավ գինը, Ատամը արթնցավ եւ ասավ. Հիմա ասի գա, այս գինը ոսկորես ոսկոր ու մարմինես մարմին է, իմ նույն ոսկորես, իմ նույն մարմինես է, ասի գա գին գոչվի, քանզի իր այրեն առնվեցավ։ Եվ երբ ուրեմն սիրելներ այս խոսքը ասավ, Աստվածալ հաստատեց ու ասավ. Անոր համար այրը պետք է ցկե իր հայրը եւ մայրը եւ իր գնոջ միանա կամ իր գնոջ հարի ու մեկ մարմին պիտի ըլլան։ Ուրեմն սիրելիներ, Աստուծո ստեղծագործության նպատակն էր, որ այր եւ գին միասին մեկ մարմին կազմեն։ Երբ որ մեկ մարմին կսենք, Աստուծո նպատակը միայն սերային կյանքը կյանքով միացնել չէր մարդը, այլ ամեն ինչով, միտքով, հոգիով, էությամբ այր և գին դառնան մեկ։ Թվաբանական հաշիվով մեկ առավել մեկ գնե երկու։ Իսկ Աստուծո օրենքով ամուսնական կյանքի մեջ մեկ առավել մեկ գնե մեկ։ Ահա թե ինչու համար այրը պետք է բաժնվի, հերանա իր ծնողքեն։ Սակայն այդ հերացումը սիրելներ երբեք ալ չի նշանակել մորնալ ծնողքը, քավլիցի, չի նշանակել անարգել ծնողքը, այլևս ծնողքին չհարցնել։ Այդպիսի բան չկա։ Աստված այդպիսի օրենք չսահմանեց ընդհակառակը։ Եթե բանակ Ելից գիրքը, 5 դագարանի 2-րդ գիրքը, 20-րդ գլխուն մեջ Ելից գրքին Աստված իր դաստապանյա պատվիրանները տվավ, եւ դաստապանյա պատվիրաներու առաջին 4-ը ուղղված են Աստուծո, իսկ 5-րդը, 5-ը մինչեւ 10-րդը մարդկային կյանքին կվերաբերին, եւ այդ մարդկային կյանքին վերաբերող պատվիրաններեն առաջինը նայեցեք ինչն է. Բադվե քո հայրդ ու մայրդ, որբեսի օրերդ երգայն ըլլան այն երկրին վրա, որ քու դեր Աստվածդ գուդակեզի։ Բադվե հայրդ ու մայրդ, հետևապար բաժնվիլ, հերանալ ծնողքեն չի նշանակել անարգել անբադվել ծնողքը, այլ կնշանակե, որ այլևս այրը իր գնոջ հետ նոր ընդանիք բիդի գազմե։ Ինչպես որ մանուկը իր մորը փորին մեջ բորդալարով գաբված է իր մոր, բայց երբ լույս աշխարհ գուկա, բորդը կգդրեն, որբեսի զավակը ապրի առանցին։
որդը գաբած բերի չմնա մինչև կյանքին վերջ։ Այնպես ալ, երբ որ հասուն է դղամարդը, եւ հասած է ժամանակը, որ ընտանիք գազմե, այլևս Աստուծո օրենքն է, որ այրը ցկե իր հայրը եւ մայրը եւ գազմե իր ընտանիքը, իր Աստուծո դված գնոջ միանա։ Իսկ միանալ հարին կնշանակե ամբողջությամբ գապվին անքագդելի օրեն։ Ոչ թե ուզած ադենը գինը թողու հերանա, ամուսնալուծումը, աբահարզանը Աստուծո օրենքին թեմ է։ Մաղաքիա մարգարեին բերնով Աստված գսե Մաղաքիայի երկրորդ գլխու 5 դագարանի վերջին գիրքն է Մաղաքիան, երկրորդ գլխու 16-րդ համարի մեջ, լավ լսեցեք ինչ գսե Աստված. Քանզի Իսրայելի դեր Աստվածը գսե, թե ինք գադե գին արցագելը, գադե Աստված աբահարզանը, ամուսնալուծումը, Աստված այրը եւ գինը ստեղծեց, որպեսզի իրարու միանան անքագդելի սիրով, իրարու հարին։ Ինչպես որ երբ փամը կփակցնես սոսինցով, գլույով, եւ երբ փագի ամուր գերբով կփագի, այլևս անկարելի է զադես։ Իսկ եթե զադես, օրինակ երկու թուղթերը փակցնես, եթե զադես, պիտի բադրվի։ Եթե բադին վրա փամը փակցնես, եթե փորձես հանել, բադի ներկը ամբողջությամբ պիտի ելե։ Այնպես էլ, երբ ամուսնալուծում գլա, այդ մասին ուրիշ անգամ խոսիմ, բայց բոգված գլա ընտանիքը, զորովեմ, անոր համար դեր Իսուս Քրիստոս ասավ, աբարզանի մասին խոսել է ետ, հիշելով Աստուծո այս խոսքը, որ այրը պիտի թողու իր հայրն ու մայրը եւ իր գնոջ միանա, եւ երկուկը մեկ մարմին պիտի ելան։ Հիսուս շարունակեց Մատթեոս 19-րդ գլխու 6-րդ համարի մեջ. Արդ այսու հետև երկու չեն, այլ մեկ մարմին։ Արդ անոնց, որոնց Աստված միացուց, մարդիկ թող չպաժնեն։ Գյանքի մեջ այո դժվարություններ կան։ Ընդանեկան գյանքը սրբության գյանք է։ Բայց չմոռնանք, երբ երկու անձեր կովկովի գուկան, շատ բաներ այլևս պետք է մոռնան իրենց յետին։ Մոռնան, որ իրենք անձնական գյանք ունին, անձնական գյանքի պես կարելի չի ամուսնական գյանքի մեջ ապրիլ, այլ ունին պարտավորություններ, յուրաքանչյուրը, այրը իր գնոջ նկատմամբ պարտավորություններ ունի, գինը իր այրի նկատմամբ, իր մարդու նկատմամբ։ Եվ չկարծեք, որ այս պատվերը Աստուծո միայն դղամարդուն ուղված է։ Որովհետև մեկ ինձ հարցուց, որ ինչու համար միայն այլ մարդուն գսվի, որ իր հայր ու մայրը պիտի ցկե եւ իր գնոջ միանա, ինչու գնոջ չսվի։ Եվ ով է սա, որ չսվի։ Օրինակ, եթե բանակ Սաղմոս 45-ը, այնտեղ նայեցեք ինչ կսե Աստված Սաղմոսակրին պերնով, բիդի գարտամ ծեզի 45-րոր Սաղմոսի 10 և 11 համարները, գնոչ գուղ է, խոսկը ու գսե, լսե, թակավորի աղջիկ, մդի գրե ինչ որ գսեմ, մործիրք ու ժողովուրդըդ և հորդ դունը, թակավորը պապակեցավ կեզ, կեղեցիգըդ ունենալ, և այլևս ինքն է կու դերըդ, որում բիդի հնազանդիս։ Ահավասիկ, գինը, աղջիկը, որ իր հորը դան մեջ է, երբ ընտանիք պիտի գազմե, պիտի միանա իր ամուսնուն, պիտի միանա Աստուծո իր թիմած հանած անձին, եւ միասին ընտանիք պիտի գազմեն։ Այլևս առաջնահերթությունը ընտանեկան կյանքի մեջ կփոխվի, ասկա աստվածային օրենք է սիրելիներ։ Առաջ եթե ոևի մեկուն համար, չամուսնացող անձին համար, Աստված էր առաջ, հետո իր ծնողները, հետո մյուսները, ամուսնացողներու կյանքին մեջ, նախ Աստված,
Հետո իր գողագիցը, հետո ծնողները, եղբայրները եւ մնացյալները։ Ասիկա աստվածային պատվերը, որպեսի կարողանան զույգեր ընտանիք կազմել առանցին։ Եթե զույգեր ամուսնանալի հետ շարունակեն նույն բանը, ասի իմ մամաս է, ասի իմ բաբաս է, ասի եղբայրս է, ասի քույրս է, եւ առաջնահերթությունը իր ծնողները ու իր եղբայրները, քույրերը տնե, ոչ թե իր ամուսինը կամ իր գինը, այդ ընտանիքը չի գրնալ կանգուն մնալ։ Այդ ընտանիքը կբադրվի, կպաժնվի, մինչդեռ երբ առաջնահերթություն կուտան այր ու գին իրարու, այնադեն իրենք ամուր բարիս կլան ներսեն, եւ այդ ժամանակ միասին բարդավորություն ունին հարկելու, բադվելու մեկը մյուսին ծնողքը, եւ ոչ թե ամեն անգամ վեճ վիճապանությունը լալ պետք է լա ծնողներու համար, քու ծնողքդ այսպես սավ, քու մայրդ այսպես սավ, քու եղբայրդ այդպես սավ, քու քույրդ այդպես սավ, իրարու հետ սիրով, սրբությամբ, անկախելի սիրով, անկախելի միությամբ, եւ վերջը ծնողներ, հարազատներ, քույրեր, եղբայրներ եւ այլն։ Տեսեք սիրելներ, աշխարհի մեջ ամենեն հզոր գաբը ոչ թե մայր ու զավգի գաբն է, ոչ թե ծնող ու զավգի գաբն է, այլ այր ու գնոջ գաբն է։ Նույնիսկ Հիսուս գներգայնա որպես փեսա եկեղեցվո, իսկ եկեղեցին գներգայնա որպես հարս Քրիստոսի, որովհետև այդ միությունը անկախելի է, անպաժանելի է, եւ ոչ միայն անպաժանելի է, այլ մեկ է, այր եւ գին Աստուծո դիմաց մեկ են։ Աստված Ադամին համար մեկ գինը ստեղծեց, ոչ թե բազմաթիվ գին, որպեսի Ադամը ընդրություն ունենար, ընտրելու, որ այս գինը կուզեր կամ այդ գինը, այլ ստեղծեց մեկ, որպեսի անոնք դառնան մեկ։ Անոր համար գսե, ասիկա իմ ոսկորես ոսկոր է, իմ մարմինես մարմին է։ Սիրելի երդասար ծույքեր, գիտեմ, որ ձեր ձեզի համար ամուսնական կյանքը նոր, որը սկսած եք, զանազան մարդահրավերներ, չելենջներ կան, որովհետև դուք որ նախապես վարժված էիք ուրիշ կյանքի մը, այն կյանքին, որ սովոր էիք ընտանեկան կյանքին, հիմա որ դուք առանձնացակ ընտանիք կազմեցիք, մեծ պատասխանատվություններ ունիք ձեր վրա, հանդեպ ձեր գնոջ կամ գիներ, հանդեպ իրենց ամուսիններուն։ Առաջ որ ոյ մեկ ուրախ լուր մարնեիք, ոյ մեկ հարցի համար խորուրդ կուզեիք արցնել, նախ ձեր ծնողներուն կարցնեիք, ձեր եղբայրներուն, քույրերուն, հիմա առաջին լուրը ձեր գնոջ կամ ձեր ամուսինին մի դսեք։ Պիտի վարժվիք իրարու, որովհետև դուք այլևս մեկ եք։ Բայց նորեն կգրդեմ, անիկա չի նշանակել, որ պետք է մորնակ ամենքը, ամբատվեք, չարցնեք, կավլիցի, այլ կնշանակե, որ առաջնահերթությունը պետք է տաք ձեր գողագիցին, եւ հետո ուրախագից դարձնեք բոլորը։ Եթե ձեր ընտանեկան կյանքի մեջ հարցերը ստեղծվին, նախ իրարու հետ պիտի լուծեք։ Մի վազեք ձեր ծնողներուն բատմեք, աղջիկներ, մի վազեք ձեր ընկերուներուն բատմեք, ու ձեր ամուսինը վարձ առնեք, կամ դղակ ձեր ընկերներուն բատմեք ու ձեր գինը վարձ առնեք, չմոռնակ, որ ձեր ամուսինը կամ գինը ձեր պատիվն են, ձեր անձն է։ Դուք զայն վարձ առնեք, դուք ձեզ վար նետած կլակ, որքան փարսացնեք, դուք փարսացած կլակ։ Անշուշտ, եթե լուրջ բարականեր կան, թավաճանության բարակա կամ չարչարանքի բարակա, որով դուք չեք կրնան ամուսինի հետ հարցը լուծել, այդ ժամանակ օգնության դիմեցեք ձեր ծնողներուն կամ ձեր քավորին, քավոր գնոջ, գնկահոր, գնկամոր։ Բայց ոչ բզիկ հարցերու համար անմիջապես վազեք, եւ ձեր ընտանեկան ներքին հարցերը, դժվարությունները դուրսերը տարածեք։
Ոչ, միասին, միասին մտածեցեք, միասին աղոթեցեք, զիջեցեք, եւ որ դեսակ որ սխալեք, ներողություն խնդրեցեք, ձեր գողագիցեն, նեղված անգողին մի մտնեք, նեղված գիշերը թող չանցնի, որովհետեւ հաջորդ օր սատանան ձեր սիրտը գարձրացուցած գլա ձեր գողագիցին անդեպ, եւ այդ ժամանակ ավելի կվատանա ընդանեկան մթնոլորտը. Սիրով ու սրբությամբ ապրեցեք իրար հետ, չմոռնակ որ ձեր սիրո միության արդյունքն է զավակը, ձեր սիրո ձեր մեկ դառնալուն արդյունքն է, անոր համար ամեն տեսակ օրհնություն պիտի վայելեք, երբ Աստուծո պատվիրաններուն մեջ մնաք, չմոռնակ որ ձեր ուխտը Աստուծո թիմաց է, որ կատարած եք. Ամուսնությունը ոչ թե կոնտրակտ է, ոչ թե համաձայնագիր է, այլ ամուսնությունը խորհուրդ է, նվիրաբերում է, հանձնարություն է, ապրելակերպ է, միասին. Ոչ թե ինչպես երկու ընկերություններ իրար հետ կհամաձայնին, կստորագրեն, կանոններ կորոշեն, իսկ եթե որ այլևս չհամաձայնին, այդ թուղթը մեկ կողմ կտապեն, եւ ուրիշ ընկերության հետ թուղթ կստորագրեն, այդպես չի ամուսնությունը, այլ Աստուծո աչքին ամուսնությունը սրբություն է, խորհուրդ է. Ինչպես որ Աստված ինք անգամ այս հարիլ միանալ բար իրեն համար կգործած է, Աստված օրինակ, երբ գսե որ հերուգեցեք չաստվածները, նայեցեք ինչ գսե, գուզեմ գարտալ ցեզի երկրորդ օրինաց կրկի 13-րդ գլխու 4-րդ համարը, Աստված գսե, ձեր դեր Աստուծուին հետևեցեք ու անգևացեք, անոր պատվիրանները պահեցեք ու անոր խոսքին հնազանդեցեք, զանիգա պաշտեցեք ու անոր հարեցեք, անոր միացեք. Աստուծո միանալ անկատելի գերբով, նույնպես ալ ամուսիններ այուգին իրարու պետք է միանան, եւ ծնողներ թուք օգնեցեք, որ այս զավակները միացած մնան, գոմեն մի խանգարեք անոնց կյանքը, թուգալ ծնող, թուգալ երբ ամուսնացաք ընտանիք կազմեցիք, թուգալ առանցնացաք, սակայն ադիկա մորնալ չէ, անպատվեր չէ ծնողքը, մայրեր, երբ ձեր զավակը գսիրե աղջիկը ու անոր հետ ուխտ կնե Աստուծո ներկայության ու կամուսնանա Սուրբ Սակի խորհրդին կարժնա, պատվեցեք այդ կինը, ձեր զավգին գեսն է անիկա Աստուծո ներկայության, այլևս մեկ են անոնք, մի չարչարեք ձեր կյանքը, մի չարչարեք իրար, մի ծարծնեք իրար, այլ սիրով ու սրբությամբ եղեք. Աստուծո օրենքն է, որ զավակը երբ հասունա, ընտանիք կազմելու ժամանակը հասնի, դուրս գա իր ծնողքի այդ շրջապարիսպեն եւ կազմե իր ուրույն ընտանիքը, որպես Աստված ինքալ օրդն է, եւ իրենց միությամբ կարողանան իսկապես զավակներ ունենալ եւ սրբությամբ ապրիլ։ Ուստի Աստուծո սուրբ այս խոսքը ոչ թե քայտակության պատճառ դառնա, այլ իմաստությամբ շարժինք, Աստուծո խոսքն է, որ ճշմարտությունը գայտնի դերը, որ զույգեր միասին կապվին, սուրբ ընտանիք կազմեն, իրենց գլուխը լավ դերը, Աստված իր օրդությունները դա, ծնողները ալ գողքեն, ոչ թե դժվարացնեն այդ զույգին կյանքը, այլ իրենց օրդությունները դան, քաչալերանքը կատարեն, պատվեն դղուն կողմը աղջիկը, աղջկան կողմը փեսան, որովհետև անոնց միությունը, ինչպես ասի, ոչ թե կոնտրակտ է, ոչ թե պարզապես իրարու հետ գեցություն է, այլ իրարու հետ անբաժանելի միություն է, մեկ մարմին, մեկ սիրտ, մեկ հոգի,
մեկ էություն։ Թող Աստված իմաստություն դա մեր ընտանիքներուն, հայ ժողովրդի զավակներուն, թող զույգեր Աստվածա վախությամբ, Աստուծո օրենքներով շարժին, Սուրբ խորհրդի, բսակի Սուրբ խորհրդին աշնան, Աստուծո խորանին դիմաց կան, օրդնվին եւ բսակվին եւ իրենց կյանքը ապրին սրբությամբ, որբեսի Աստուծո օրդությունները վայելեն եւ իրենց ծնողներու օրդության եւ ուրախության պատճառը։ Հետեւաբար սիրեցեք իրար, ինչպես Հիսուս իր եկեղեցին իր հարսը կսիրե եւ ինչպես որ հարսը եկեղեցին իր դերը կսիրե։ Կարդացեք անպայման Եփեսացիներու նամակի 5-րդ գլխու 21-րդ համարենը սկսյալ Արաքյալի խոսքը, թե այրեր սիրեցեք ձեր գիները, ինչպես Քրիստոս սիրեց իր եկեղեցին եւ իր կյանքը տվավ անոր համար, եւ գիներ պատվեցեք ձեր ամուսինները, ինչպես եկեղեցին է, որ կպատվե իր դերը։ Այս սրբությամբ ապրեցեք իրարու հետ, միացեք, աջեցեք, օրհնվեցեք, բազմացեք, հարգեցեք ձեր ծնողները, իրարու հետ սրբությամբ ապրեցեք, մի ցավցնեք իրար, մի վիրավորեք իրար, այլ սիրեցեք, սիրեցեք, շատ սիրեցեք։ Բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին, Աստված ձեզ արադաբես թողորդե։